Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները նոր տաղավարից։ Նախ իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր առավոտնից թշնամու զորքերը եւ ահաբեկչական խմբավորումները, վարձկանները, հերոսական խմբերը տարբեր ուղղություններով շարունակել են հարձակողական գործողությունները, հիմնականում փոքր խմբերով, հիմնականում օջախային հարձակումներ, տեղ-տեղ կիրառելով հրետանի, որոշ տեղերում նաև օթային հարձակման միջոցներ, մարտավարական օթուր։ Ըստ էության, ողջ օրվա ընթացքում բոլոր ուղություններով որևէ նշանակալի դիրքային փոփոխություններ տեղի չեն ունեցել, չնայած տեղի ունեցած որոշակի մարտական գործողություններին։ Այս պահի դրությամբ էլ մարտերը շարունակվում են։ Ինչպես տեսակ այսօր մենք ցուցադրեցինք երկրորդ վարձկան ԱԱԲԿ-ին, ով եւս խոստովանեց, թե ինչպես է հավաքագրվել, վճարվել, խնդրավորվել եւ կիրառվել իր, այսպես ասած, հերոսակախմբի մյուս մասնակիցների ու վարձկանների հետ, որպես ինչ եւ ինչպես են ադրբեջանցիները նրանց օգտագործում մեր դեմ։ Այս կապակցությամբ կարող եմ ասել, որ դեռ բազում անակնկալներ կան, ինչքան էլ որ Թուրքիան ու Ադրբեջանը փորձեն հերքել վարձկան ԱԱԲԿ-ների առկայությունը եւ կիրառությունը մարտական գործողությունների համար։ Մենք շատ լավ գիտենք եւ տիրապետում ենք ամբողջական տեղեկությունների, որ տեղամասում, ինչպես են նրանց առաջադրանք դրվում, ինչ խնդիր են փորձում նրանցով լուծել, եւ պետք է ասել, որ նրանցով առաջին գծում կոնկրետ խնդիրների կատարման փորձերը վկայում են նաև այն մասին, որ Ադրբեջանի զինված ուժերի ցամաքային պոտենցիալը լրջագույնս վնասված է, եւ այսպես ասած հիմնական հույսը մնացել են այս վարձկանները։ Հիմնականում այսքան առաջնագծից, եւ այժմ փորձենք